Մարդու իրավունքներու խորհրդի 37-րդ նիստը եւ Լիդիա Մարգոսյանի ելույթը Ամերիկյան հնդիկներու Թուբաժ Ամարու շարժումը եւ Արևմտյան Հայաստանի հայերու խորհրդի պաշտոնական արձագանքը Գետյոթը Մարդու իրավունքներու հարաբերական իրավիճակը որ գբահանչի խորհրդի ուշադրությունը Բարոն նախակա Մենք խորհրդի ուշադրության կհանցնենք բնիկ ժողովուրդներու իրավիճակը եւ մասնավորապես այն բնիկներուն, որոնք զրկված են հող ունենալու իրենց իրավունքեն։ Մարդու իրավունքներու իրական հարցը գենսական հարցն ու տարածքային հարցն է։ Պատմության ընթացքում բնիկ ժողովուրդներն իրենց հողին վրա անցած են ոչնչացման ծրագիրները, ինչպես ամերիկաներու հնդիկ ժողովուրդներն ու արևմտյան Հայաստանի հայերը։ Սակայն այդ ցեղասպանական ծրագիրները իրականության մեջ երբեք չեն դադարած։ Եվ կշարունակվին ժամանակ առ ժամանակ, որովհետև այս ժողովուրդները գդերված են իրենց հողեն համահարթեցման նպատակներու պատճառով։ Գամալ վերասկային ընկերություններ անօրինական գերբով սեփականացուցած են Ամերիկայի հնդիկներու հողերն ու աքսորի ղրգազեն զիրենք։ Գամալ մահացու դաժանագիր աշխատանքներու ենթարկած են ցեղասպանելու նպատակներով։ Ինչը ստիպած է այդ ժողովրդին արդակախտելու, ինչպես հայ ժողովրդի բարական է։ Որոն երգերը Արևմտյան Հայաստանը 1920 թվականին ի վեր բռնակրված է թրքական զորքերու կողմը։ Լուծումներ կան եւ պետք է քայլեր ձեռնարկել, որոնք ըստի բողափար կգանգնեցնեն ամերիկյան փնիկ հնդիկ ժողովրդի արնահոսությունը իրեն հողեն։ Նաեւ գաբահովեն հայ փնիկ ժողովրդի վերաթարցի իրավունքը իր երգիր, որբես հրադապ իրականացումը Սևրի պայմանագրին, որ խաղաղության մշտական լիազորությունն ունեցող պայմանագիր մնե, եւ իրավապանականորեն գեզրափակե առաջին համաշխարհային պատերազմը, ինչպես նաեւ գգրե միջին արևելքի մեջ ընթացող պատերազմներու խաղաղ կարգավորման լուծումը։ Զայն ժշկրդորեն չգիրարելու բարակայով է, որ գպացադրվին միջին արևելքի արգա պատերազմներն ու այնտեղի փնիկ ժողովուրդներուն դարաբանքները։ Այսպես է, որ գաբահովի փնիկ կարմիր հնդիկ ժողովրդի, փնիկ հայ ժողովրդի եւ ընդհանուր առմամբ բոլոր փնիկ ժողովուրդներու քոյությունը։ Իմանանք, որ մարդկությունը եթե չփրկե փնիկ ժողովուրդները, ապա ան չի գնար փրկել ինքզինք։